Օդը ինչու մաքուր չէ։ Տրանսպորտն ինչու է ուշանում։ Ինչու ասեղ գցելու տեղ չկա։ Մետրոյի Աջափնյակի կայարանը ե՞րբ է կառուցվելու։ Կառուցվելու է։ Ինչու կտրեցին կենտրոնի ծառերը։ Կարմիր գծերը նորից են թանկանում, բա տոնածառի զարդարանքների վրա որքան գումար ծախսվեց։ Այս բոլոր հարցերի պատասխաններն իմանալու համար զանգում ենք Օֆելիա Սիմոնյանին։ Նա քաղաքապետարանի լրատվության վարչության պետի պաշտոնակատարն է։ Ալո։ Օֆելիա ջան, բարև ձեզ։ Հա ջան, բարև Անի ջան։ Օֆելիա ջան, գիտեք ինչի համար եմ այս անգամ զանգահարել։ Ասեք, Անի ջան։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ մեր համատեղ մեկ տարի աշխատանքի համար։ Ոխ, շնորհակալ եմ ես էլ, Անի ջան, շատ։ Եվ շնորհավորել ձեր ամանորը։ Շնորհակալ եմ, Անի ջան, շատ, շատ, ինձ էլ շատ հաճելի է ձեր նման գործընկերներ ունենամ, Անի ջան, շատ։ Շատ լավ, շնորհակալ եմ, Օֆելիա ջան։ Կշարունակենք աշխատել արդեն 2026-ին։ Իհարկե, սիրով, Անի ջան, միշտ պատրաստ, գիտեք, միշտ հասանելի ձեր համար։ Ես էլ ձեզ նորանոր ձեռքբերումներ եմ մաղթում գալիք տարվա ընթացքում, Անի ջան։ Շատ հաճելի է ձեզ հետ աշխատել ինձ էլ։ Շնորհակալ եմ, Օֆելիա ջան, լավ մնացեք։ Եղավ, դուք էլ, լավ տարի, մյուս տարին։ Շնորհակալություն, շնորհակալություն։